Հասմիկն եմ։ Ներկայումս սովորում եւ ապրում եմ Հարավային Կորեայի մայրաքաղաք Սեուլում։ Մինչես ներկայացնելը, թե ինչպես կարողացա գալ այստեղ, ինչպես կարողացա ընդունվել այստեղ ամենահայտնի համալսարաններից մեկում եւ ինչու որոշեցի մասնակցել Կորեայում, նախ եւ առաջ ես պատմեմ իմ հայաստանի ուսանողական տարիների մասին։ Հայաստանում սովորել եմ Վալերի Բրուսովի անվան պետական լեզվահասարակագիտական համալսարանի հայերեն-կորեերեն թարգմանչական գործ բաժնում։ Իրականում ինչ ես համալսարան ընդունվելը մեծ ցանկություն ունեի ընդունվելու պետական համալսարանի իրավաբանության բաժինը, սակայն այդ ժամանակ եւս մեծ հետաքրքրություն ունեի Կորեայի մշակույթի եւ հենց լեզվի նկատմամբ, եւ որից մի օր լսում եմ ինձ համար ամենահաճելի լուրերից մեկը, որ Հայաստանում առաջին անգամ բացվելու է հայերեն-կորեերեն թարգմանչական գործ բաժինը, եւ այդտեղ հնարավորություն եմ ունենալու ուսումնասիրել լեզուն որպես առաջին լեզու, եւ բնականաբար հենց այդ ժամանակ հասկացա, թե ես որտեղ պետք է դիմեմ, եւ այդ ժամանակ առանց վարանելու դիմեցի այդ բաժին, չնայած որ լեզուն բացարձակ չգիտեի, չէի տիրապետում լեզվին, եւ այդ ժամանակ իրականում կորեան այնքան է տարածված չէր Հայաստանում, ինչպես որ այն տարածված է հիմա, այդ իսկ պատճառով շրջապատում շատ էի լսում, թե ինչու հենց կորեերեն, ինչու չընտրեցի ինչ որ հայտնի եվրոպական լեզու, եթե լեզու էի ցանկանում սովորել, բայց ես գիտեի եւ վստահ էի, որ կորեերենն է հենց իմ ապագան, եւ կորեերենն է իմ ապագա մասնագիտությունը, այդ իսկ պատճառով ես կայուն էի մնում իմ որոշման մեջ։ Ընդունվելով համալսարան ունեցել եմ բավականին ակտիվ ուսանողական կյանք եւ եղել եմ շատ ակտիվ ուսանողուհի, եղել եմ ուսանողական գիտական ընկերության անդամ, որտեղ մասնակցել եմ գիտաժողովների կազմակերպման գործում, եւ երբեմն ինքս հանդես եմ եկել իմ գիտական հոդվածով։ Առաջին գիտական հոդվածը, որ ներկայացրել էի, դա հայերեն-կորեերեն դարսվածքների վերաբերյալ էր, եւ այդ ժամանակ, երբ առաջին անգամ արժանացա դասախոսների բարձր գնահատանքներին, իսկապես այն քաջալերեց ինձ իմ բռնած ուղու վրա, եւ այդ ժամանակ հասկացա, որ երբեք չպետք է կասկածել քո որոշումների եւ բռնած ուղու վրա։ Եղել եմ նաեւ բանավեճի ակումբի անդամ, որտեղ մենք ամեն շաբաթ իրականացնում էինք տարբեր հարցերի շուրջ քննարկումներ։ Այդ ժամանակ սովորեցի իմ տեսակետը, իմ կարծիքը ել ավելի անկաշկանդ ձևով բարձրաձայնել, քննարկել ընկերների կարծիքները, գալ եզրահանգումների եւ այլն։ Իսկ այն ուսանողները, ովքեր ընդունվում են հայերեն-կորեերեն թարգմանչական կուրս բաժին, իրականում դառնում են, անկախ իրենցից դառնում են բավականին ակտիվ ուսանողներ, քանի որ բաժինը ինքն իրեն շատ ակտիվ է եւ ամեն տարի մի քանի անգամ կազմակերպում է միջոցառումներ, որտիսի կորեական մշակույթը ել ավելի ճանաչելի դարձնի մեր հասարակությանը։ Այդ ժամանակ սովորել եմ կորեական ավանդական գործիքներ, երաժշտական գործիքների վրա նվագել, սովորել եմ մի շարք կորեական ավանդական պարեր, որոնք հետագայում իրականում ինձ բավականին պետք եկան նաև Կորեայում, եւ այս ամենի հետ մեկտեղ ես բավականին շատ կարևորում եի նաև կամավորական աշխատանք կատարելը, այդ իսկ պատճառով ինձ բավականին ակտիվորեն ներգրավում էին նման աշխատանքներում եւս։ Նշեմ նրանցից մի քանիսը. Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից կազմակերպող ծրագիրը, որը ապահովում է երեխաների հանգիստը, ամառային հանգիստը ճամբարում, նրանց առաջաշտ էր կամավոր սկզբունքով, հիմունքով աշխատող ջոկատավարներ, որպիսի նրանք աշխատեն 7-13 տարեկան երեխաների հետ։ Այդ ժամանակ շատ մեծ փորձ ձեռք բերեցի աշխատել երեխաների հետ, եւ իմ առաջին փորձն էր աշխատել մեծ կոլեկտիվում, այն իսկապես ինձ բավականին շատ եւ անմոռանալի հետաքրքիր հուշ էր պարգևեց։ Նաեւ մասնակցել եմ մի շարք փառատոններին որպես թարգմանչուհի, ներկայացրել եմ մեր փառատոնը մեր արտասահմանցի հյուրերին։ Մինչ համալսարան ավարտել եմ, ես արդեն որոշել էի, որ ուսումս շարունակել եմ արտերկրում, իհարկե Կորեայում։ Այդ իսկ պատճառով դիմեցի մի ծրագրի, որը արտասահմանցի ուսանողներին հրավիրում է Կորեա իրենց ուսումը շարունակել հենց այստեղ։ Բավականին հաջողակ կտրվեցի եւ հրավեր կստացա Կորեայի կառավարության կողմից, եւ եկա այստեղ իմ ուսումը շարունակելու։ Thank you.
Կայ Կորեա համալսարան ավարտելուց հետո ունեի 4 ամիս ժամանակ եւ այդ ժամանակ բավականին մեծ հոսք տուրիստների կորեացի տուրիստների հոսք կար Հայաստան եւ տարբեր առաջարկներ ստացա որպեսզի լինեմ նրանց զբոսավարը այդ 4 ամիսների ընթացքում ունեցա մեծ փորձ աշխատելու կորեացիների հետ եւ շատ ոգևորված էի աշխատում իրականում որովհետեւ նրանց կորեանով ներկայացնում էի Հայաստանը իսկապես ինձ համար բավականին հաճելի էր կատարել այդ աշխատանքը մինչ կորեա գալս եւ նրանցից շատերի հետ նույնիսկ կապը շանակում եմ առ այսօր կորեա գալուց հետո եւս իմ ակտիվ ուսանողական Կյանքը շարունակել եմ այստեղ նույնպես, ինչպես նշեցի, Հայաստանում սովորել եի կորեական ավանդական երաժշտական գործիքներ, այդ իսկ պատճառով այստեղ միացա այդ խմբակներին եւ նրանց հետ մասնակցեցի մի շարք մրցույթների եւ շրջակայությունների։ Ինչպես նաեւ եղել եմ ամբողջ համալսարանի արտասահմանցի ուսանողների ուսխորհրդի նախագահ եւ օգնել եմ կազմակերպել մի շարք միջոցառումներ եւ ներգրավել արտասահմանցի ուսանողներին եւս։ Նաեւ մասնակցել եմ միջքաղաքային խոսքի մրցույթների եւ գրավել պատվավոր առաջի տեղը։ Այդ ժամանակ իրականում առաջի անգամ եմ կորերեն խոսքի մրցույթում գրավել առաջի տեղը, որը ինձ էլ ավելի քաջալերեց, էլ ավելի վստահություն ներշնչեց իմ գիտելիքների, իմ լեզվի մատության մասին եւ էլ ավելի այլ այդ նմանատիպ միջոցառումների սկսեցի ավելի շատ մասնակցել։ Իմ ամենամեծ ցանկություններից մեկն է եղել նաեւ շրջակայել եւ տեսնել ամբողջ Կորեան, քանի որ մեծ հետաքրքրություն ունեմ Կորեայի հետ կապված։ Եվ որոշեցի դիմել մի ծրագրի, որը հովանավորվում է Կորեայի կառավարության կողմից եւ Korean Tourism Organization-ի կողմից։ Նրանց առաջնորդ ուսանողներ, ովքեր ապրում են Կորեայում եւ իրենց բլոգում կարող են ներկայացնել Կորեայի գեղեցիկ տեսարժան վայրերը։ Իրականում մրցակցությունը բավականին մեծ է, քանի որ տարեկան մի քանի հազար Արտասամանցի դիմում է ծրագրին, սակայն ընդունում են ընդամենը 30 հոգու։ Առաջին անգամ, երբ դիմում էի նմանատիպ ծրագրի, իրականում այնքան էլ մեծ հույս չունեի, քանի որ մրցակցությունը ինչպես նշեցի, բավականին մեծ էր, սակայն հաջողությունը ինձ ժպտաց եւ ես դարձա առաջին Korean Tourism Organization-ի հայ անդամը։ Եվ այդ օրվանից սկսած սկսեցի շրջակայել ամբողջ Կորեայով մեկ։ Այս երկու հսկայական շենքերը համարվում են համալսանի կենտրոնը, քանի որ հենց այստեղ է գտնվում համալսանի ռեստորանները, սրճարանները, մարզասրահը, կինոթատրոնը, այսինքն այստեղ են հավաքել այն ամենը, ինչ հետաքրքիր է ուսանողներին եւ անհրաժեշտ։ Եվ վերջում ցանկանում եմ խոսքս ըղել բոլոր ուսանողներին, որ սկզբում բնական է, որ մենք փոքրին շտատանումներ ենք ունենում մեր մասնագիտության հետ կապված, սակայն ցանկանում եմ ձեզ ասել, որ յուրաքանչյուրս կարող ենք հասնել հաջողության, եւ հաջողությունը իրականում մեր ձեռքերում է լինում, երբ մենք կարողանում ենք փոքր, սակայն հաստատուն քայլերով առաջ շանալ եւ հասնել մեր նպատակներին, որոնք դրել ենք մեր առջեւ։ Երբեք մի կորցրեք ձեր վստահությունը, քանի որ լինելով վստահ եւ լավատես դուք քիչ-քիչ հասնում եք բոլոր երազանքներին եւ նպատակներին։